ողջունում ենք բոլորիդ, քանի որ գերիների հետ կապված մենք շատ սրտամոտ երգ լսեցինք, ես առաջարկում եմ նաև մեկ րոպե լռությամբ հարգել հայրենիքի նահատակների հիշատակը։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, 88 թվականի Արցախյան շարժման ժամանակ ես 7 տարեկան էի ու հորս հետ գալիս էի հանրահավաք ու չէի կարող այդ ժամանակ պատկերացնել, որ տասնամյակներ անց մենք ունենալու ենք կորուսյալ Արցախ եւ վտանգված Հայաստանի Հանրապետություն։ Սակայն ի տարբերություն 90-ականների, երբ որ շատ դեպքերում գործող իշխանությունները մարդկանց ավտոբուսներից իջացնում էին, որ տանեին ռազմաճակատ, 20 թվականին ժողովուրդը ջարդում էր զինկոմիսարիատների դուռը, որ գնա կռիվ։ Բայց այս իշխանությունները Արցախը տարան կործանման։ Հիմա բոլորի տանունից ուզում եմ դիմել Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Վովայի Փաշինյան, 2019 թվականին ԵՀԿ Միսկի խմբի համանախագահությունը Արցախի հակամարտության հետ կապված ինչ է քեզ առաջարկել, ինչ են առաջարկել, որ դու մերժել ես ու բանը տարել ես պատերազմի, այդ որ բողոքում ես, ասում ես ինչ եկել, չեմ եկել, ասում են հողերը տալիս է, բայց դու չէին Հանրապետության հրապարակում խոստանում, որ դու կբերես և կներկայացնես ժողովրդի ուշադրությանը։ Նշանակում է լավը չի եղել ըստ քեզ, որ մերժել ես, որ չմերժեիր կստորագրեիր, մերժել ես կռիվ է եղել։ Հիմա դու ով ես, որ միանձնյա որոշեիր պատերազմ թե խաղաղություն, հիմա եկել ես այսօր խաղաղությունից ես խոսում։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն, ինչպես թաքուն պահեց 2019 թվականի ԵՀԿ Միսկի խմբի առաջարկը ու երկրի գլխին արհավիրք բերեց, նույնությամբ այսօր մշակել են սահմանադրական փոփոխությունների նախագիծ Ալիևի պատվերով ու ձեզանից թաքուն է պահում։ Եթե այդ սահմանադրությունը Ալիևի ու Էրդողանի պահանջով չի, եթե դու վախենալու բան չունես, եթե դու թաքցնելու բան չունես, երկու օրից ընտրություն է տեղի ունենալու։ Ինչի ես թաքուն պահում ժողովրդից։ Թաքուն ես պահում, որովհետև դու ուրացել ես Հայաստանի անկախության հռչակագիրը։ Հայաստանի անկախության հռչակագիրը ուրացել է մեկ մարդ, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը։ Ուրեմն Հայաստանը սարքել է կոնցլագեր, բաց երկնքի տակ, եւ այդ մեկ մարդը դու ես, եւ այդ մեկ մարդը, եւ այդ մեկ մարդը։ Սիրելի հայրենակիցներ, այստեղ շատ է խոսվում, որ մեծ թվով մասնակցության դեպքում այս իշխանությունների ճանապարհը գծված է հեռանալու համար։ Տարբեր թվեր են նշում, բայց քանի որ սրանք թուրքի պահանջով ուրանում են նաև ցեղասպանությունը, ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներին, ուրեմն բոլորս հունիսի 7-ին նույն թվով 1.5 միլիոն հայ պետք է գնա անդրատեղամաս, 2.5 միլիոն քրյաթերթիկ, համարեք այդ 1.5-ը ամեն մեկը մի հատ մոմ եք վառում ցեղասպանության նահատակների համար։ Ուրեմն հունիսի 7-ին, համար 7-ին, հունիսի 7-ին, համար 7-ին, միացիր, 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 ուրեմն, փառք Հայաստանի երրորդ հանրապետությանը, փառք նահատակներին, փառք հայ-առաքելական եկեղեցուն, փառք Հայաստանի երրորդ հանրապետության անկախության հռչակագրին, փառք հայոց եռագույնին, կեցցե Հայաստանի երրորդ հանրապետությունը։